Վերջին օպերատիվ միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում ներքին գործերի նախարարության պարեկային ոստիկանության կենտրոնական քրեական ոստիկանության Թբիլիսիի, Սամեգրելո Զեմո Սվանեթիի, Քվեմո Քարթլիի, Շիդա Քարթլիի, Իմերեթիի, Աջարիայի եւ Սամցխե-Ջավախեթիի ոստիկանական բաժանմունքների ծառայողները առգրավել են ապօրինի հրազեն եւ ձերբակալել են 18 մարդ։ Հանցագործությունները պատժվում են մինչեւ 18 տարվա ազատազրկմամբ։ Ձերբակալվածների անձնական բնակելի տները, տրանսպորտային միջոցները եւ օժանդակ պահեստները խուզարկության արդյունքում որպես ապացույց առգրավել են տարբեր տեսակի հրազեն եւ զինամթերք, այդ թվում՝ գնդացիրներ, ատրճանակներ, որսորդական հրացաններ, ձեռքի նռնակներ, մեծ քանակությամբ պայթուցիկ սարքեր եւ մի քանի պարկուճներ։ Ոստիկաններն առգրավել են նաեւ չորացած մարիխուանա թմրամիջոցը եւ գրանցման կանոնների խախտմամբ տեղադրված սղոցարան։